Իսրայելցի 32-ամյա լուսանկարիչ Գիլադ Սադեն 5 տարի առաջ եկավ Վրաստան, հետո Երևան, որտեղ հանդիպեց ընկերոջն ու միասին ճամփա ընկան դեպի Արցախ։ Սա անարձագանք չմնաց ինչպես Ադրբեջանի, այնպես էլ անգամ Իսրայելի կողմից։ Չնայած դրան, Արցախ նրա առաջին այցելությունը վերջինը չդարձավ։ Արցախ առաջին այցս տեղացի ընկերոջ հետ էր, ով այնտեղ ինձ իրենց տուն տարավ։ Ես տեղացիների հետ մնացի ոչ միայն մայրաքաղաք Ստեփանակերտում, այլև գյուղերում, որոնք այնքան էլ հայտնի չեն։ Սա ինձ թույլ տվեց Արցախին այլ աչքով նայել, հասկանալ, որ այն պարզապես վերնագրերի հետևում թաքնված անուն չէ, այլ վայր, լավ մարդկանցով ու հիասքանչ մշակույթով։ Արցախ կատարած այցերից հետո Գիլադը հասկացել է, որ միայն տվյալ մշակույթի ու տեղացիների հետ շփումից հետո կարելի է կարծիք կազմել այն մարդկանց մասին, որոնց հետ ըստ չգրված օրենքների պետք է թշնամի լինել։ Ես հիացած էի, երբ հասկացա, որ մի տեղում եմ, ուր երկար ժամանակ չէի համարձակվում գնալ, քանի որ կարծում էի վտանգավոր է։ Ես հասկացա, որ լուրերի վերնագրերը կամ քաղաքական գործիչները փորձում են մեզ շեղել այն ուղղությամբ, որն իրենց է հարմար։ Արցախում եղած ժամանակ Գիլադը լուսանկարներ ու տեսանյութեր է պատրաստել, համացանցում տեղադրել, որպեսզի բոլորը հիանան Արցախի բնությամբ ու մշակույթով։ Կարճ ժամանակ անց, սակայն, սկսել է ճնշումների ենթարկվել, ինչպես վիրտուալ տիրույթում, այնպես էլ կյանքում։ Առաջին անգամ հասկացա, որ խնդիրներ ունեմ, երբ Իսրայելի արտաքին գործերի նախարարությունից նամակ ստացա, դրանում ինձ հորդորում էին դադարեցնել Արցախ այցելությունները, քանի որ դրանք մեծ խնդիրներ կառաջացնեն Իսրայելի և Ադրբեջանի հարաբերություններում։ Ես զարմացած էի, ինչ խնդիր կար, ես պարզապես ճանապարհորդ եմ, լուսանկարիչ, դա ինձ ստիպեց ավելի լրջորեն զբաղվել իմ գործով ու Արցախի մասին լուսանկարների ցուցադրություն կազմակերպել։ Արդյունքում, սակայն, Գիլադն ավելի մեծ ճնշումների է ենթարկվում թե Իսրայելի, թե Ադրբեջանի կողմից, անգամ սպառնալիքներ ստանում, բայց հստակ որոշում է կազմակերպել Արցախի մասին ցուցահանդես երկիր, որը գոյություն չունի խորագրով։ Այսօր ես հասկանում եմ, որ ճանապարհորդների, լուսանկարիչների ու բլոգերների նկատմամբ Ադրբեջանի այս ճնշումներն իրականում նրա համար են, որպեսզի Արցախի ժողովրդի մասին այնպիսի կարծիք ձևավորվի, թե նրանք վատն են ու վտանգավոր, դրանով զրկելով նրանց այլ երկրներից ռազմական կամ այլ տեսակի օգնություն խնդրելու հնարավորությունից։ Իսրայելի մայրաքաղաքում Գիլադն արդեն հասցրել է ցուցադրություն կազմակերպել։ Այս պահին այն Երուսաղեմում է, շուտով Եվրոպա կտեղափոխվի։ Գիլադի խոսքով կարևորը գաղափարն է և իր նպատակը՝ անել այնպես, որ Արցախ ավելի շատ այցեր լինեն, իսկ Ադրբեջանը դադարի ճնշել մարդկանց, ովքեր Արցախ են գնում պարզապես հիանալու նրա գեղեցկությամբ։ Ցուցադրություններս հիմնականում հոսթելներում եմ կազմակերպում, որտեղ միշտ շատ ճանապարհորդներ են լինում։ Նրանք հարցնում են, որտեղ է սա, հետո տեսնում են, որ Արցախը թանկաճյուկ չէ։ Այսպես ես նրանց խրախուսում եմ այցելել Արցախ ու ամեն ինչ իրենց աչքով տեսնել։ Ցուցադրության մեջ Արցախի լուսանկարներից ու տեսանյութերից բացի Գիլադը նաև հետաքրքիր մի ցուցանմուշ ունի՝ հին անձնագիրը, որով Արցախ է մեկնել։ Այս շրջանակի մեջ է դրել ու այսպես անվանել. «Կարող է գոյություն ունեցող երկիրը վիզայի արտոնագիր տալ»։ Արցախ կատարած այցերի պատճառով Բաքվի սև ցուցակում հայտնվելուց լուսանկարիչը չի վախենում։ Ինձ նման մարդկանց նկատմամբ Ադրբեջանը սև ցուցակով է ճնշում գործադրում, բայց դա ինձ իրականում չի էլ հետաքրքրում, անգամ չեմ էլ ստուգել, արդեն ցուցակում եմ, թե ոչ։ Ադրբեջանական խոշորագույն մեդիաներն ինձ անգամ հայանջատողական ու ահաբեկիչ են անվանում։ Կարծում եմ, մի փոքր տեղեկատվությունը նրանց կոգներ ավելի կոռեկտ արտահայտվել։ Արցախի մասին աշխարհին տեղեկացնելուց բացի Գիլադն իր հայրենիքում Իսրայելում հայոց ցեղասպանության ճանաչման հարցն է բարձրաձայնում։ Ասում է, եթե Իսրայելի ներկայիս սերունդն այն չընդունի ու չճանաչի, ապա կարելի է ասել ապագա չունի։ Գիլադի խոսքով Իսրայելը նման թեմաներին փորձում է չանդրադառնալ Թուրքիայի հետ լավ հարաբերություններ պահպանելու համար։ Ինձ համար հայոց ցեղասպանությունը բավականին ցավոտ թեմա է, և ես ամաչում եմ, որ մի երկրից եմ, որը չի ճանաչում այն։ Այն բոլոր երկրները, որոնք ցեղասպանությունը չեն ճանաչում, ամրապնդում են հանցագործությունը։ Իսրայելը Թուրքիայի համար և լավ բարեկամ է, և թշնամի, կարծում եմ, ցեղասպանության թեման շրջանցելը դրանով է պայմանավորված։ Այնուամենայնիվ, Թուրքիայի հետ խնդիրներ ունենալու դեպքում Իսրայելը հայոց ցեղասպանության ընդունումը որպես խաղաքարտ է օգտագործում։ Սա քաղաքական խաղ է, որն ինձ և շատ իսրայելցիների դուր չի գալիս։ Վաղը Գիլադը կրկին Արցախ է մեկնելու։ Ասում է, այնտեղ ամենաշատը ժենգյալով հացը, մեղրն ու թթի օղին է հավանել։ Այժմ դրանց համը փորձելու հնարավորություն նաև այլ երկրներից ժամանող զբոսաշրջիկներին է տալիս։